խոսում։ Պարոն Քոչարյան, իսկ հետընտրական պրոցեսում նկատել եք ձեզ պատկանող այդ բիզնեսներում, ընկերություններում ինչ որ գործողություններ իրավապահների, գուցե հարկային կամ մաքսային տարբեր մարմինների կողմից, որ ավելի ուժեղացված են կամ ավելի տարբերվում են նախորդ շրջանից։ Կա ինչ որ բան, որ տարբերվում է այս փուլում եւ ինչ որ ազդակներ կան արդեն, որ ըստ ձեզ կարող են ինչ որ իրավիճակի հանգեցնել։ Ուրեմն ընդամենը մեկ շաբաթ հետո ընտրություններից բոլոր այն ընկերությունները կամ գրեթե բոլոր, որոնց մեջ մեր ընտանիքի որևէ անդամ ունի մասնակցություն, զինված այսպես հարկայինը, եկի չգիտեմ որ ստորաբաժանումն է, այն զենքերով, բաներով, այսպես մտել են ամենտեղ։ Ընտրություններից հետո, այո, միանգամից հետո, եթե չեմ սխալվում, մեկ շաբաթ հետո, ես այս մի քանի օրի պարբերականությամբ, հա, այս տարի ընտրություններից հետո, ամենտեղ, նույնիսկ կնոջը Սիրուշոյի խանութները, 4 խանութ կա Երևանում, իր գրասենյակը, վարպետների մոտ, չէ, Պեկը իր այն որ ստորաբաժանումն է այդ ֆորմաներով, բաներով, հա, նու առանց դիմակի, բայց բաներով, այսպես ամբողջ հանդերձանքով, հա, համազգեստով։ Քոչարյանի օրոք էլ բայց կար, չէ՞։ Որովհետև իսկապես չկա խախտում։ Քոչարյան իշխանության օրոք էլ կար, չէ՞, այդ բանը, ռեկետը, պարոնը։ Ռեկետ, չէ, ռեկետի մասին չէր ես խոսքը, ասում մտել են ստուգման, ռեկետը ձեր ասած հաջորդ քայլը կարող է լինել։ Այդ խաչը Բայց հավատեք, ստուգումներ են արել, հա, ինչ Տեսեք, մենք դեռ բան չունենք, այսինքն չգիտենք դրա արդյունքը ինչ ա լինելու։ Մտել են, ինչ որ տեղեր համակարգիչ են առգրավել կամ եթե այդ ինֆորմացիան են վերցրել, այսպես ավելի աչք վախացնելու գործողություն ա եղել։ Հիմա թող գնան ստուգեն, մնացածը կտեսնենք ինչ են ինչ են ստեղծելու այդ ամեն ինչից։ Բայց բացի այդ Պրեգոմեշի այդ խանութ սրահից այդ մեծ խաչը հանելը նաև դուք քաղաքական մասով եք պայմանավորում։ Գիտեք, առնվազն հարց է առաջացնում, որ երբ որ գիտեք, ի տարբերություն իրենց ես չեմ կարողանում ինչ-որ պնդում անել, երբ որ ես դա չգիտեմ, հա, փաստավորված, բայց առնվազն հարց է առաջանում, որ եթե նման նույն ձևով դրված եղել են ուրիշ զարդեր, որոնք խաչ չեն եղել, մի քանի հատ այդպես եղել է, ու դրա հետ կապված ոչ մի գործողություն չի եղել, այդ չափսի, այո, ու դրա հետ կապված ոչ մի գործողություն չի եղել, ու խաչի դեպքում ա եղել, ինչ որ հարց առաջանում է, էլի։ Պարոն Քոչարյան, հաշվի առնելով 4-օրյա այս ԱԺ-ի աշխատանքը, դուք կարող ենք ասել, որ ձեր խմբակցությունը հետևում է Ռուբինյանի հորդորին եւ բարեկրթություն է փորձում ապահովել, քանի որ ինչ որ լուրջ միջադեպեր չեն արձանագրվել, եւ ինչ եք կարծում, կշարունակվի այս միտումը։ Այստեղ Ռուբինյանի հորդորի հարց չի։ Ես երեկ էլ կարծեմ ասացի, բարեկիրթ պետք է լինել անկախ ամեն ինչից։ Իսկապես անկախ ամեն ինչից պետք է փորձել լինել բարեկիրթ։ Տեղ կա, իհարկե, կարող է նյարդերը տեղի տան, տեղ կա, կարող է ինչ-որ չափ մարդ անցնի նաև, բայց բարեկիրթ կարծում եմ ամեն դեպքում պետք է փորձել լինել, անկախ նրանից, իմիջիայլոց, թե ազգային ժողովի դահլիճում ես գտնվում, դրանից դուրս, թե սրճարանում, թե Facebook-ում ինչ որ գրառումներ անելուց։ Պարոն Քոչարյան, լսեցիք Անդրանիկ Քոչարյանի ելույթը ամբիոնից, ձեր հորն էր անդրադարձել, նշելով, որ Լևոն Տեր-Պետրոսյանը Ռոբերտ Քոչարյանին հրավիրեց, որպեսզի խաղաղության հարցը լուծի, բայց նա լուծեց իշխանության հարցը։ Ինչպես կանդրադառնաք։ Դե, ճիշտ չէ, իր մեկնաբանությունն է, իր պատկերացումն է, սա ինչ որ փաստական տվյալ չի հայտնել։ Ես կարող եմ միանշանակ ասել, որ 97 թվականին, հա, վարչապետ գալով այստեղ ընդհանրապես խոսք չի գնացել, ընդհանրապես նպատակ չի եղել ու պատկերացում չի եղել, որ հնարավոր է իշխանություն փոխվի, այսինքն իհարկե միանշանակ նպատակը դա չի եղել։ Հետո Արցախի շուրջ տեղի ունեցող գործընթացների պատճառով այն եղավ այն ինչ եղավ, բայց միգուցե ես ելույթ ունեմ այսօր, միգուցե ավելի բան անդրադառնամ։ Գիտեք, այստեղ էլ է էլի հարց։ Մի կողմից են որ բաներ են ասում, որոնք ճիշտ չեն, ուզում ես անդրադառնալ։ Մյուս կողմից ասում ես, լավ, մեր ժողովուրդը պիտի նստի էլի նայի, չգիտեմ, 96 թվին ինչ ա եղել։ Այ իմ մոտ անկեղծ այսպես երկընտրանքի հարց կա, այսինքն թողնես այդ իր ասած սուտը շարունակի մնալ, թե գնաս ու այդ ամբիոնից կանգնես, խոսաս 96 թվից, 97 թվից, չգիտեմ։ Այս գումարումը Խորհրդարանը ԱԺ փոխնախագահ է ընտրելու, դուք ձեր խմբակցությունը ինչ որոշում ունեք եւ եթե Վահագն Ալեքսանյանը լինի փոխնախագահներից մեկը, դա ինչպես է անդրադառնալու մթնոլորտի որոշումների վրա։ Գիտեք, նախ մեր որոշման մասին մենք տեղյակ կպահենք, ինչպես ենք մասնակցելու, չեմ կարծում, որ տարբերվելու է նախկին որոշումներից, այս քանի օրվա նմանատիպ որոշումներից։ Ես չեմ կարծում, որ դա կարող է լավ անդրադառնալ։ Գիտեք, մարդը կոնկրետ հարց եմ տալիս, ասում, սենց սուտ բան ես ասել։ Լավ, ինչի ես ասել կամ որտեղից։ Ու սրան հակադարձում, ասում, դե բոլորն են ասում, դրա համար մի հատ է քմծիծաղով, որ դա այդպես է եղել։ Բոլորը կարող են սխալվել, հատկապես մեր հետ կապված նաև շատ տարբեր սուտ խոսակցություններ կա։ Երևի սա էլ է նորմալ, որ կա, եթե այդ դիրքում ես եղել, այդ պաշտոնին ես եղել, այս խոսակցությունները շատ կարող են լինել։ Բայց երբ որ քեզ ասում են, որ ընկեր, սուտ է, նման բան չի եղել, չկա ոչ մի փաստական տվյալ, չկա, ու ասում ես, ինքը շարունակում է այսպես իր զոռբայությամբ առաջ տանել, ասել, չէ, այդպես է եղել, որովհետև ու փաստարկն էլ այնա, որ բոլորը դա գիտեն, չգիտեմ, չեմ կարծում, որ նման պետք է մարդ այնտեղ հայտնվել է ինչ-որ համաձայնվեիք այդ զրոյական կետին եւ առաջարկեիք նաեւ ձեր պայմանը, որ ասենք օրինակ չպետք է անդրադարձ լինի նաեւ այն թեմաներին, ինչա հիմա անընդհատ ասվում է, թալան է եղել, կոռուպցիա է եղել, աղքատ եկել, հարստացել են, գուցե դուք էլ իրենց այդ զրոյական կետին մի պայման էլ ավելացնեիք, այդ թեմաները փակվեին, որ առողջ մթնոլորտ ունենայինք խորհրդարանում։ Գիտեք, հատկապես այդ ասելուց հետո, այդ առաջարկը հնչեցնելուց հետո, այնպես չի, որ մենք ասել ենք, չէ, մենք չենք համաձայնվում, բայց մենք ասել ենք, որ նա եկեք հասկանանք, նույն այդ բարեկրթությունը ոնց է որոշում, որտեղ, օրինակ, իմ համար միայն այստեղ դահլիճում չի բարեկրթությունը։ Եթե մարդ Facebook-ում ամենավերջին լկտիությունն է գրում, սուտն է տարածում, հետո գալիս է այստեղ, շատ դժվար է այդ մարդու հետ բարեկիրթ լինել։ Շատ դժվար է, այսինքն առաջինը հենց ձեր ասածը, կարծում եմ իրենք են խախտել, հետ գնալով էլի մնացածը, այն ծեծված, նույն սկավառակը պտտացնելով ու մինչև հիմա էլ նույնն են անում։ Պարոն Քոչարյան, իսկ այդ շիշ շպրտելը, բռունցքներով, ոտքերով իրար հարվածելը ինչ է կարծում, կտեղափոխվի այս գումարում, հաշվի առնելով այս նոր գումարման այս սկզբնական փուլը։ Տեսեք, հույս ունեմ, որ չէ, չի լինի նման բան, բայց չգիտեմ, ամեն ինչ էլ կարող է լինել իհարկե։